Ես խորհուրդ կտամ գործող իշխանություններին, ու քիչ գերահարստական պատմական գրքեր կա, հա։ Քաղաքական հետապնդումները Հայաստանում նոր թափ են առել, ահազանգում են փաստաբանները, իշխանությանը խորհուրդ տալիս գրքեր կարդալ, որ հասկանան, երբ արդարադատության համակարգը շատ են խառնում իրար, այն մի օր պայթում է, պայթեցնելով նաև պետությունը։ Քաղաքական հետապնդումները մեր երկրում փաստաբանի խոսքով չեն դադարում։ Գորիսի համայնքապետ Արուշ Արոշանյանը, օրինակ, շարունակում է մնալ կալանքի տակ, նույնիսկ երբ Քարահունչի գյուղապետ Լուսինե Ավետյանը, որի ցուցմունքի հիման վրա կալանավորվել էր Արոշանյանը, վերջին դատական նիստին հայտարարել էր, ինչ ասել է Արուշի դեմ սուտ է։ Ինչու մեղադրանքի կողմը մեղադրանքից չի հրաժարվում և համապատասխան միջնորդություն չի ներկայացնում դատարանին, որպեսզի Արուշանյանը անհապաղ ազատ արձակվի կալանքից, որտեղ ես կրկնում եմ, Արուշանյանին կալանավորելու միակ հիմքը շինծու եղել է հենց Լուսինե Ավետյանի ցուցմունքը։ Դա ապացուցում է այն, որ դատախազությունը մնում է հավատարիմ իր, այսպես ասած, քաղաքական իշխանությանը ծառայելու առաքելությանը։ Սյունիքի ներկա ու նախկին համայնքապետերից ոմանց ազատությունից զրկել է իշխանությունը, որ իրենց որոշումներին չհակադրվեն, վստահ են փաստաբանները, ով համարձակվում է հակադրվել, պիտակավորում են նախկինը ու մեկուսացնում։ Որովհետև այդ անձիկ խանգարում են և մնալով ազատության մեջ կարող են խանգարել այսօրվա քաղաքական իշխանությանը, կրկնում եմ, կատարել այնպիսի գործողություններ և կայացել այնպիսի որոշումներ, որոնք ես վստահ եմ, որևէ Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերից չի բխում։ Սյունիքը գլխատելու երկրորդ օպերացիան է սկսել իշխանությունը, շեշտում են փաստաբանները։ Հենց այդ պատճառով է, որ հիմա էլ կալանավորել են Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանին, Երկաթին։ Գերի պահելու տրամաբանությամբ իշխանությունը մտածում է, որ անձանց կարող է արգադրել որևէ գործողություն կատարել, մինչև Աշոտ Մինասյանի բարակային բնականաբար չի ստացվելու, ու թող լավ հիշեն այս իշխանությունները, այն գործողությունները, որոնք հիմա կատարվում են, դարձնում են ցույց տալիս, թե իրենք ինչի զվախում են։ Փաստաբան Ալեքսանդր Կոչուբայևը արդեն հաշիվը կորցրել է, իր խոսքով, թե քանի քաղաքական հետապնդման է ենթարկվել իր պաշտպանյալը, Հայաստան Դաշինքի անդամ Նարեկ Մանթաշյանը։ Ասում է, առաջինը հայտնի քթի գործն է։ Մանթաշյանը քննադատել էր դատավոր Աննա Դանիբեկյանին, թե ինչու է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանքի հարցը քննելու փոխարեն քիթը վիրահատել։ Բժշկական գաղտնիքի հրապարակման փաստով գործ է հարուցվել։ Մի փաստ, որը, այսպես ասեմ, Դանիբեկյանը եկավ դատական նիստի և մենք նրա դեմքի էվոլյուցիան, այսպես թե այնպես տեսանք, և փաստորեն հարուցվեց մի քրեական գործ, որը ինքնին ակնհայտեր, որ դեմքի վրա որակական և քանակական փոփոխություններ են տեղի ունեցել, և քթի գործը ներկայումս գտնվում է դատական քննության փուլում։ Դատական համակարգի դեմքը ամեն օր աղավաղում են իշխանությունները, հայտարարում են փաստաբանները։ Իդեպ, Հայաստանում այսօր նշվում է փաստաբանի օրը։ Արմեն Հովսեփյան, Միրենա Պողոսյան, Հայլուշ։